տեսանելու, որպեսզի այդ պահանջները իրականացվեն։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար պատգամավոր Զարուհի Փոստանջան ամեցեք։ Տիկին աճը, մենք ցանկանայի իմանալ ձեր տեսակետը մեր հանրային հեռուստաընկերության որակի վերաբերյալ իր կողմից պատրաստված հաղորդումների։ Դուք ինչպես եք գնահատում, բավարար կամ անբավարար, չնայած որ դուք նոր ելույթ ունեցաք եւ զեկույցի վերաբերյալ դրական էիք արտահայտվում։ Առաջի հարցը դա է, և երկրորդը՝ ձեր կուսակցությունը լինելով այս պահին մեծամասնություն ազգային ժողովում, ինչպիսի առաջարկներով է հանդես գալու, որպեսզի ամբողջ այդ կոնցեպցիան բարեփոխվի հանրային հեռուստաընկերության և հրապարակման, չեք կարծում, որ ընդհանրապես հանրային հեռուստաընկերությունը պետք է արգելվի գովազդ տեղադրելու այդ իրավունքից, և ընդհանրապես, եթե գովազդի գումարները գալիս են, ապա այդ գումարները ուղղակի պետք է մուտքագրվեն մեր բյուջեն, այլ ոչ թե գնան ազգային հեռուստաընկերության բյուջե, որովհետև մենք բոլորս հարկատու ենք, և հանրային հեռուստաընկերությունը մեր հարկերի շնորհիվ է այսօր աշխատում, հետևաբար մեր հարկերի շնորհիվ պետք է ստեղծվեն մեր համար հեռուստահաղորդումներ, այլ ոչ թե գովազդների միջոցով ինչ-որ եկամուտներ ստանան։ Ես ցանկանայի իմանալ, նման կոնցեպցիայով հանրապետական կուսակցությունը հանդես գալու է, թե ոչ, թե կարծում է, որ նույն ձևի այս արատավոր երևույթը գովազդների հետ կապված, և այս արատավոր եթերը պետք է նույնպես շարունակվի հերարձակվել։ Նախ ասել, որ որպես գիտակից մարդ ես միշտ ինքս եմ ընտրում ինչ դիտել հեռուստաընկերությամբ։ Գիտեք, բոլոր դժբախտություններում անդադ մեղադրել սերիալները և պատգամավորին, ինչպես հիմա արվում է, ես կարծում եմ, որ այնքան էլ ճիշտ չի։ Եվ եթե մարդիկ, շատերը, որոնք սերիալների դեմ խոսում են, բայց անվերջ իրենց հեռուստալիքները միացած են սերիալների վրա, իրենք պետք է հասկանան, եթե դա որևէ մեկի դուր չի գալի, ինքը թող չնայի, իր երեխաները նույնպես չեն դիտի, բայց անվերջ փնովել, անվերջ, գիտեք, հեռուստասերիալները նույնպես ունեն կյանքի ապրելու իրավունք, և հասարակության շատ շերտերի դրանք դուր են գալիս։ Այն ինչ ինձ համար ընդունելի է, հնարավոր է, որ ձեզ համար պարզապես խայտառակություն լինի և հակառակը։ Այդ չափանիշները, չափորոշիչները ձևավորել շատ բարդ գործ է, և ես հենց այդ կոնցեպցիայի մասին էի ասում, որ հեռուստաընկերությունները հստակ պետք է ձևավորեն, և որ շատ կարևոր է, այո, ես ինքս էլ գտնում եմ, որ պրոֆեսիոնալները այսօր քիչ են հեռուստաընկերություններում, այն մարդիկ, որոնք երկար տարիներ աշխատել են, ունեն փորձ, նրանցից արդեն քիչ են մնացել, և դիլետատներին թողնել, որպեսզի նկարեն ֆիլմեր, կամ նկարվեն ֆիլմերում, կամ անեն հաղորդումներ, դա իհարկե այնքան էլ ճիշտ չի։ Ինչ վերաբերվում է գովազդին, ոչ, ես չեմ համարում, որ գովազդը պետք է արգելել հանրային հեռուստաընկերությամբ, ովքեր տեղյակ են հեռուստաընկերությունների աշխատանքներին, շատ լավ գիտեն, թե ինչքան դժվար է պահել հեռուստաընկերություն։ Այսինքն գովազդը մեկ հարց չէ, որ լուծում է, շատ հարցեր է լուծում։ Այո, հանրային հեռուստաընկերության հետ կապված մենք պետք է շատ ավելի մեծ պահանջներ ունենանք, որովհետև դա հանրային հեռուստաընկերությունը ձևավորվում է հարության միջոցներով։ Բայց ես ուզում եմ, որ դուք հիշեք, որ այդ հարությունը շատ ու շատ խավերից է բաղկացած, և բոլորին բավարարել դա ընդհանրապես հնարավոր չէ։ Եվ էլ եմ կրկնում, այստեղ մենք անվերջ խոսում ենք չափորոշիչների մասին, որոնք պետք է ընդունվեն, այն չափորոշիչը, որը ինձ համար ընդունելի է, ձեզ համար կարող է ընդունելի չլինել։ Եվ ես կարծում եմ, որ ուղղակի հանրային հեռուստաընկերության խորհուրդը, ղեկավար կազմը ինքը պետք է աչալուրջ լինի և ավելի պրոֆեսիոնալ մոտեցում ցուցաբերի այս հարցերին։ Արձագանքի համար Զարուհի Փոստանջան։ Ջեմյան, հիմա ես ճիշտ եմ հասկանում, դուք կողմնակից եք, որ հանրային հեռուստաընկերության, այսինքն մեր գումարներով, հարկատուներիս գումարներով հերարցակվեն այսպես կոչված սերիալները, և դուք կարծում եք, որ մեր հասարակությունը վճարում է այդ եթերաժամի համար, հենց այն հասարակությունը, որը նայում է սերիալներ, դրա համար կան մասնավոր հեռուստաընկերություններ, թող հրապարակվեն և հերարցակվեն այդ հեռուստաընկերություններով։ Հանրային հեռուստաընկերությունը ունի իր դերակատարությունը, որը ես համոզված եմ, բացարձակ համոզմունք ունեմ, դա սերիալների հեռարձակումը չէ, այլ մեր երեխաներին, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի դաստիարակելն է, այլ ոչ թե
մի մարդ, որը ընդհանրապես չունի քաղաքացիություն եւ արժեքներ չունի։ Ես ուզում եմ ձեզանից ճշտել, դուք հիմա մտածում եք, որ մեր հասարակությունը սերիալներ դիտող հասարակություն է։ Այո, մեր հասարակությունը սերիալներ դիտող հասարակություն է, այլապես այդ սերիալները այդքան մեծ ռեյտինգ չէին ունենա։ Ինչ վերաբերում է կոնկրետ հարային հեռուստաընկերությանը, հարային հեռուստաընկերության եթերում լինում են շատ որակով հաղորդումներ, կան հաղորդումներ, որոնք ինձ համար ընդունելի չեն, բայց շատ մարդիկ դիտում են, ես դրա մասին եմ հենց ասում։ Եթե հիմնականում բոլորից հնչում է այդ տեսակետը, որ սերիալը ընդունելի չի, մեզ խանգարում է մեր երեխաներին մեծացնել, իմ երեխան երբեք չի նայել, որովհետև ես ինքս չեմ նայում, բայց եթե մեծերը նայում են, նրանք իրավունք չունեն իրենց երեխաներից այլ բան պահանջել։ Ես էլի կրկնում եմ, որ կան մարդիկ, ընդհանրապես սերիալը դա ժամանցի տեսակ է, ոչ թե դաստիարակության միջոց։ Այսինքն հեռուստաընկերությունը, ինչպես եւ արվեստը, ես այն տեսակետին հակված չեմ, որ դաստիարակում է կոնկրետ մարդուն, այլ նա ձևավորում է, ինչ որ ձևով ազդում է։ Դաստիարակությունը դա իհարկե ընտանիքի եւ այլ տեղերում է մարդու իրականացվում։ Ես կոնկրետ ասում եմ, որ եթե մենք ընդհանրապես կարելի այս սերիալների մասին նաև հարյուր քննարկումներ իրականացնել, բայց գիտեք, ես ասացի արդեն, քննարկում ենք 2010 թվականի հաղորդումը, 2010-ին եղել են սերիալներ, որոնք արդեն դուրս են մնացել, արդեն այս տարի 2011-ին շատ ավելի քիչ են հանրայինում սերիալները, այսինքն 1-2 սերիալ են կարծեմ, և չեմ կարծում, որ դրանք այդքան վտանգ են ներկայացնում հասարակության համար։ Մեր հասարակության համար շատ ավելի վտանգավոր բացասական երևույթներ կան, որոնց դեմ պետք է պայքարել։ Իսկ հեռուստատեսության կոնցեպցիան էլ եմ կրկնում, պետք է ձևավորվի պրոֆեսիոնալների, որը միջոցով, որը եւ ես կխնդրեի, որպեսզի պարոն Հարությունյանը դրան ուշադրություն դարձներ եւ ընդհանրապես ավելի շատ պրոֆեսիոնալներ ընդգրկեին հեռուստատեսությունում աշխատանքի, հատկապես բարձր օղակներում։ Շնորհակալություն։